Արցախյան 44-օրյա պատերազմի հրադադարից մեկ ամիս անց ընդդիմությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանին սկսեց մեղադրել Արցախի հարակից շրջանները 5 միլիարդ դոլարով Ադրբեջանին հանձնելու մեջ։ Ընդդիմադիրների օրակարգում այս սցենարը հայտնվեց, երբ դեկտեմբերի 8-ին համացանցում հայտնվեց Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի և Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի մասնակցությամբ մի ձայնագրություն, որտեղ Լուկաշենկոն Սարգսյանին ասում է, թե 7 շրջանների դիմաց Ալիևը պատրաստ է 5 միլիարդ դոլար վճարել։ Ձայնագրության համաձայն Սերժ Սարգսյանը մերժում է Լուկաշենկոին և ասում, որ ինքն էլ 6 միլիարդ դոլար է առաջարկում Ադրբեջանին այդ շրջաններից հրաժարվելու դիմաց։ Ընդդիմադիր շրջանակներից պնդում են, որ եթե Սերժ Սարգսյանը չի գնացել այդ գործարքին, ապա Նիկոլ Փաշինյանը չի մերժել Ալիևին։ Տարածքներ միլիարդավոր դոլարների դիմաց թեզին անդրադարձավ նաև Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը, հայտարարելով, որ Լեռնային Ղարաբաղի հարակից 7 շրջանները 5 միլիարդով փոխանակելու առաջարկն Ալիևը Փաշինյանին արել է 2018 թվականին ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի միջոցով։ Վանեցյանը, ըստ Մինասյանի պնդման, առաջարկը ստացել է փակ ծրարով և փոխանցել Նիկոլ Փաշինյանին։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը, որն այժմ փողոցային պայքարի մեթոդով պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, երեք լրագրողների բազմաթիվ հարցապնդումներին հստակ չպատասխանեց, իրեն ծրար փոխանցվել է, թե ոչ։ Ես հստակ չեմ էլ պատասխանելու, որովհետև կոռեկտ չեմ համարում ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը զբաղեցնելու ժամանակ ստացված տեղեկությունները հրապարակայնացնել։ Ես կորոշեմ, երբ, ինչ ծավալով և ինչ պայմաններում կհրապարակայնացնեմ այն տվյալները, որ ինձ հայտնի են դարձել առհասարակ։ Այնուհանդերձ, Վանեցյանը չի հերքում, որ Դուբայում հանդիպում եղել է, բովանդակության մասին սակայն դարձյալ ոչինչ չի ասում։ Ի պաշտոն է ապահովել եմ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահի այսպես կոչված օպերատիվ կապը, դրա մասին խոսվել է բազմիցս, եղել են բազմաթիվ հանդիպումներ, այդ թվում Դուբայի քաղաքում։ Այդ հանդիպումների վերաբերյալ մանրամասն տեղեկացված են ազգային անվտանգության խորհրդի բոլոր անդամները, այդ հարցերը քննարկվել են ազգային անվտանգության խորհրդում։ Ազգային անվտանգության ծառայության նախկին ղեկավարը միաժամանակ նշում է, որ 2019 թվականի սեպտեմբերին իր հրաժարականի տեքստում հանրությանը տեղեկացրել է սպասվող վտանգի մասին, իշխանություններին կանգ առի ստապեցնող կոչ անելով, սակայն իրեն ճիշտ չեն հասկացել։ Նա սակայն այդպես էլ ուղիղ պատասխան չտվեց, թե ինչու հրաժարական ներկայացնելիս Արցախի տարածքների ենթադրյալ արկ ու վաճառքի մասին բաց տեքստով չի խոսել։ Առաջ, երբ որ ես հանդես եկա հրաժարականի կոչով, սաղին թված, թե Վանեցյանը կանգ առի կոչ է անում իշխանություններին կոռուպցիայի դեմ պայքարում։ Այնինչ կոռուպցիայի դեմ պայքարի առաջամարտիկը եղել եմ ես։ Ֆակտոր TV-ին քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանից հետաքրքրվեց. Արդյոք Արթուր Վանեցյանը, լինելով ազգային անվտանգության ծառայության տնօրեն, չպետք է կտրուկ քայլերի դիմեր, եթե նման գործարքի մասին է խոս գնացել, այլ ոչ թե բավարարվեր կանգ առի մեկ կոչով։ Չեմ կարծում, որ դա մի հատ կանգ առի կոչ էր։ Եթե մի հատ կանգ առի կոչ լիներ, նախկին գեներալը, նախկին ԱԱՏ-ի գեներալը եւ ԱԱՏ-ի տնօրենը չէր դառնա քաղաքական գործ։ Այսինքն ինչու ուղիղ չի ասել այդ մասին։ Եթե Տիրանից հարցրեք, ես չգիտեմ։ Կարեն Քոչարյանն ասում է, ականատես չի եղել, բայց չի էլ բացառում, որ նման գործարք կարող էր լինել։ Նիկոլի Հայաստանում, որը ամեն ինչ խապում է, ամեն ինչ։ Այսինքն հա յուրաքանչյուր բանական մարդ հասկանում է, որ ինքը 2.5 տարի ամեն ինչ խապել է։ Սկսած առաջին օրվանից, որ ինքը եկել է թալանչիների դեմ պայքարելու, ոչ մի թալանչ մինչ այսօր որևից է մեկը նմուշի համար գոնե նստած, չէ՞, վերջացրած 44 օրով, որը պարզապես ցինիկաբար խապեց ու հանձնեց Ղարաբաղը։ Դրա համար ես ամեն ինչի հավատում եմ, ես մոմ չեմ պահել, չգիտեմ, բայց ես հավատում եմ, չեմ պատառում։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի ղեկավար Դանիել Իոաննիսյանն անլուրջ է համարում, որ Հայաստանի ղեկավարներից որևէ մեկը իր ձևակերպմամբ հողերը ծախելու գործարքի կգնար։ Անդրադառնալով Վանեցյանի միջոցով Փաշինյանին փոխանցած առաջարկին, Իոաննիսյանն ասաց. Մի գաղտնիք բացեմ, օպերատիվ կապը ոչ թե Դուբայում է եղել, այլ Viber-ով է եղել։ Ինձ թվում է, որ Արթուր Վանեցյանը պետք է Դուբայի Viber-ից տարբերի, դա մի քիչ տարբեր բաներ են Դուբայն ու Viber-ը։
օպերատիվ կապի իրականացման պատասխանատուն չի եղել ազգային անվտանգության ծառայությունը, չի եղել ազգային անվտանգության ծառայության ղեկավարը, որովից է պահի չի եղել, օպերատիվ կապը եղել է ոչ բարձր չինովնիկների միջև, Դանիել Իոաննիսյանը նաև հավելեց, որ օպերատիվ կապը կիրառվել է հրադադարի ռեժիմը չխախտելու համար։ Նիկոլ Փաշինյանի թիմից ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն էլ կարծում է, որ Արթուր Վանեցյանի հայտարարություններով պետք է ազգային անվտանգության ծառայությունը զբաղվի։ Ըստ նրա, Վանեցյանը փողոցում ինչ-որ խնդիրներ լուծելու համար չպետք է քաղաքական շահարկումներ անի։ Քոչարյանը նաև Վանեցյանին ակնարկում է. «Մի մոռացիր, գործընթացների մասնակից ես եղել»։ Պատերազմը չի ավարտվել, Հայաստանը գտնում է ռազմական դրության պայմաններում և Վանեցյանը փողոցում տարածում է ստահոտ տեղեկություններ, գուցե ճիշտ բաները ասում, բայց երբ որ ասում է ազգային անվտանգության ծառայության նախին տնօրենը, ինքը ինչ է լասի, մարդկանց մոտ մտնում է կասկածամտություն, որտեղ ինքը ամենաբարձր գաղտնիություն տիրապետող անձանցից մեկն է եղել։ Թող չմոռանա, որ այնուամենայնիվ ինքը մասնակից է եղել այդ պրոցեսներին։ Այնուհանդերձ Անդրանիկ Քոչարյանից հետաքրքրվեցինք, Ալիևը Փաշինյանին նման առաջարկ արել է, թե ոչ։ Այս հարցը տալիս եք պարոն Քոչարյանին, որ ինչ։ Դուք օրինակ, որ նման տեղեք։ Դուք հարցնեք պարոն Քոչարյան, դուք այդպես ինֆորմացիա ունեք, ես պետք է ասեմ ոչ։ Բայց պարոն Վանեցյանին գնացեք հարցրեք, որտեղ պարոն Վանեցյանը պարզվում է նմանատիպ ինչ-որ ինֆորմացիաներ ասենց շախ տալիս Երևանի փողոցներում և ձեր բոլոր լրատվական կառույցներում։ Գնացեք հարցրեք։ Այդպես առաջարկ Եթե կա, ուրեմն ձայնագրություն էլ պետք է լինի, ինչպես Սերսարքսյանը ուներ։ Այդ ո՞նց է, Սերսարքսյանը ունի ձայնագրություն։ Եվ այդ առաջարկի պարոն Փաշինյանը չունի, պարզապես որ չունի, չէ՞, պարոն Փաշինյանը այդպիսի առաջարկ։ Այսօր Ազատության եթերում թեմային անդրադարձել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը և հետաքրքրվել, ինչու Արթուր Վանեցյանը ԱԱՑ տնօրեն լինելով իրեն չի փորձել ձերբակալել կամ հանձակործության մասին հաղորդում ներկայացնել։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը առնչվել է դավաճանության փաստի հետ և քրեական գործ չի հարուցել և ձերբակալելու փորձ չի արել դավաճանին, այդ ուրեմն ինքն է դավաճան կամ առնվազն համադավաճան։ Փաշինյանն առաջարկում է հետաքննություն անցկացնել և պարզել, արդյոք շրջանները 5 միլիարդ դոլարով վաճառել է, թե ոչ։ Հավելենք, որ Արցախի տարածքները վաճառելու և պատերազմին առնչվող այլ հայտարարությունների վերաբերյալ ՀԿՑ-ում քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։